շնորհացեք նաև, որ այդ խանութների տերերը նեղության պահին շատերիս են ձեռք մեկնել։ Միշտեր օլիգարխի սուպերմարկետը զուրկ է մարդկային խղճի զուգարեկցանքից։ Երևան Սիթի սուպերմարկետների տերը, օգտագործելով իր մենաշնորհային դիրքը, երեկում է մեր ժողովը սիրտի նշանակացնում դեպի ձլխարտներով դրանտակերները, այդ մարդիկ փորձում են ստեղծել լարված իրավիճակ, իրանց ինֆորմացիան ամբողջության կեղծը։ Փակ շուկան գործում է, փակ շուկան վերականգնվել է, փակ շուկան չի կորցրել իր ճարտարապետական տեսքը։ Ինչ օլիգարխի պատկանող Երևան Սիթի սուպերմարկետները և գնումներ կատարել մեզ հարազատ փոքր ու միջին խանութներից։ Մի մոռացեք նաև, որ այդ խանութների տերերը նեղության պահին շատերիս են ձեռք մեկնել։ Միշտեր օլիգարխի սուպերմարկետը զուրկ է մարդկային խղճից կամ կարեկցանքից։ Երևան Սիթի սուպերմարկետների տերերը գնումներ կատարեք մեզ հարազատ փոքր ու միջին խանութներից, որոնց տերերը նեղության պահին շատերիս են ձեռք մեկնել։ Իսկ օլիգարխի սուպերմարկետը սուրբ մարդկային խղճից ու կարեկցանքից։ Երևան Սիթի սուպերմարկետների տերը, օգտագործելով իր մենաշնորհային դիրքը, չարաշահում և կերեքում է մեր ժողովրդին, ծնանկացնում փոքր ու միջին խանութներին, Երևան Սիթի սուպերմարկետների տերը, օգտագործելով իր մենաշնորհային դիրքը, կերեքում է մեր ժողովրդին և սնանկացնում փոքր ու միջին խանութներին, դրանց տերերին ստիպելով արտագաղթել կամ թաղվել ախտամության մեջ։ Բավարարվելով մեզ յուղապես երեկելով, այս օլիգարխը ձեռք է բարձրացնում արդեն մեր մասնամշակութային արժեքների վրա։ Նա ավելել է սուպերմարկետի վերածել մարդկանց շուկան, որը բարձրացնական կարույցը։ Նա ավելել է սուպերմարկետի վերածել ծածկած շուկան, որը բացառիկ ճարտարապետական կառույց է։ Ուստի բոլոր արժանապատիվ քաղաքացիներին կոչ ենք անում բոյկոտել կեսին պատկանող Երևան Սիթի սուպերմարկետը։ Գնումներ կատարվում են երեկում է մեր ժողովրդին և ծնանկացնում փոքր միջին խանութների, դրանց տերերին ստիպելով արտագաղթել կամ թաղվել ախտամության մեջ։ Չբավարարվելով մեզ յուղապես միացել են Երևան Սիթի սուպերմարկետներ։ Գնումներ մի կատարեք Երևան Սիթի սուպերմարկետներից, բոյկոտեք բոլոր Երևան Սիթի սուպերմարկետները փոքր ու միջին խանութներից, որոնց տերերը նեղության պահին շատերիս են ձեռք մեկնել։ Միշտեր բավարարվելով մեզ յուղապես կերեքելով, այս օլիգարխը ձեռք է բարձրացնում արդեն մեր մշակութային արժեքների վրա։ Նա ավելել է սուպերմարկետի վերածել ծածկած շուկան, որը բացառիկ ճարտարապետական տեսքերի տերը, օգտագործելով իր մենաշնորհային դիրքը, կերեքում է մեր ժողովրդին և սնանկացնում փոքր ու միջին խանութներին, դրանց տերերին ստիպելով արտագաղթել կամ թաղվել ախտամության մեջ։ Օլիգարխի, ով ձեր գումարներով ոչնչացնում է մեր մշակութային արժեքները։ Երևան Սիթի սուպերմարկետների տերը, օգտագործելով իր մենաշնորհային դիրքը, կերեքում է մեր ժողովրդին և սնանկացնում փոքր ու միջին խանութներին, դրանց տերերին ստիպելով արտագաղթել կոչ ենք անում բոյկոտել կերեքիչ օլիգարխին ծածկանող Երևան Սիթի սուպերմարկետները և գնումներ կատարել մեզ հարազատ փոքր ու միջին խանութներին։ Մի մոռացեք նաև, որ այդ խանութների տերերը նեղության պահին շատերիս են ձեռք մեկնել։ Մարկետների տերը, օգտագործելով իր մենաշնորհային դիրքը,
Gerek Rumeli Cumhuriyet, yasına kastım fokrum için karımları seyredeyim. Biraz bir belom ağaç açtık, kapsağın böyle açtıracağız geç. Bağlarımın ben cesabet gerekir o. Միջնա օլիգարխի սուպերմարկետը ցուրկ է մարկայի խրճի ցուկարեկցանքի։ Բոյկոտ է բոլոր Երևան Սիթի սուպերմարկետները։ Մի այցելեք Երևան Սիթի սուպերմարկետ, գնումներ կատարեք փոքր միջին խանութներից։ Մի հարստացեք այն օլիգարխին, ով ձեր գումարներով գնումներ կատարել մեծ արազան փոքր միջին խանութներից։ Մի մոռացեք նաև, որ այդ խանութների տերերը նեղության պահին շատերիս են ձերբեկնել, մինչդեռ օլիգարխի սուպերմարկետը զուրկ է մարդկային խրճի ու կարեկցանքի։ Միացեք մեր ամենօրյա երթերին, Մաշտոցի պորակից ժամը 15:00։ Բոյկոտեք Երևան Սիթի սուպերմարկետները։ Երևան Սիթի սուպերմարկետների տերը, օգտագործելով իր մենաշնորհային դիրքը, գեղեցում է մեր ժողովրդին և սնանկացնում փոքր միջին խանութներին, դրանց տերերին ստիպելով արտագաղթել կամ հավել մարդկանց։